Շոգ եղանակն ու ամռան տապը ոչ միայն ամառային հանգստի ու արձակուրդների մեկնելու առիթ, այլև աղիքային վարակների ակտիվության շրջան են համարվում։ Բարձր ջերմաստիճանն է տարատեսակ հիվանդությունների ի հայտ գալուն նպաստող մանրէների առաջացման ու արագ բազմացման պատճառը։ Դրանք հատկապես շատ են հանդիպում արագ փչացող սննդամթերքում։ Մասնագետների խոսքով, այս շրջանում առանձնահատուկ զգոնություն է պետք ցուցաբերել կրեմային արտադրատեսակներ օգտագործելիս։ Աղիքային վարակիչ հիվանդությունների հաղորդիչները ճանճերը, օրինակի համար, կարող են տարածել որևէ կեղծոցված մակերեսի վրա նստելուց հետո, նստեն սննդամթերքի վրա, որը պաշտպանված չի, այդ ձևով կարող են մեխանիկորեն տարածել նրա։ Մասնագետները ընդգծում են, վտանգը հատկապես մեծանում է անորակ հումքի օգտագործման դեպքում, երբ խախտվում են պատրաստման սանիտարահիգիենիկ կանոնները կամ էլ երբ փչանալու հակում ունեցող սննդամթերքը երկար ժամանակ մնում է սառնարանից դուրս։ Բազմակի սառեցումն ու հալեցումը նույնպես նպաստում են մանրէների բազմացմանը։ Կրեմային արտադրատեսակներում կարող են հանդիպել սալմոնելա, աղիքային ցուպիկ և այլ հիվանդածին մանրէներ, որոնք առաջացնում են սուր աղիքային վարակներ։ Վարակներից հնարավորինս խուսափելու համար բժիշկները խորհուրդ են տալիս գնել միայն սառնարանային պայմաններում պահվող կրեմային արտադրատեսակներ, անպայման ստուգել դրանց արտադրության և պիտանելիության ժամկետները, հրաժարվել փողոցային կամ չսերտիֆիկացված վաճառակետերից գնումներ կատարելուց և հնարավորինս արագ տեղափոխել սնունդը սառնարան։ Աղիքային վարակներով պայմանավորված ամենահաճախ հանդիպող վտանգավոր բարդությունը ջրազրկումն է։ Այն հատկապես ռիսկային է երեխաների, տարեցների և քրոնիկ հիվանդություններ ունեցողների համար։ Հատկապես, օրինակի համար, տաք շրջանում մարդիկ գնում են դարս, այսպես խնջույքների, մենք զբոսախնջույք ենք ասում, ասենք, օրինակ, պիկնիկներին, և այնտեղ բնական աղբյուրների օգտվելուց պետք է իրանք հաշվի առնեն, որ այդ աղբյուրները պաշտպանված չեն և չեն կարող վստահ լինել, որ դա մաքուր է։ Դրա համար մաքուր ջուր իրենց հետ պետք է վերցնեն, շշալցված ջուր։ Մասնագետները հիշեցնում են, շոգ եղանակին առողջության պահպանման ամենապարզ միջոցները սննդի ճիշտ ընտրությունն ու պահպանումն են, անձնական հիգիենան ու բավարար քանակությամբ ջրի օգտագործումը։ Նշված պարզ կանոնների պահպանումը կարող են կանխել աղիքային վարակներն ու դրանց հետ կապված լուրջ բարդությունները։ Քնարիկ Պետրոսյան, Ժամը լրատվական։